Ֆուրկուտի փառատոնը մենք նպատակ ենք ունեցել անցկացնել միշտ գյուղական բնակավայրերում, որ ակտիվացնենք նաև գյուղական կյանքը։ Պատերազմից հետո հատկապես կարևորել ենք սահմանամերձ գյուղերում Ֆուրկուտի փառատոնի անցկացումը։ Այսօր արդեն նաև ուշադրություն ենք դարձնում նրա վրա, որ փառատոնի անցկացմամբ նաև խթանենք զբոսաշրջության զարգացումը։ Փառատոնը առանձնահատուկ է նրանով, որ ինչպես տեսնում ենք մարդաշատ է, շատ կապանցիներ կան, հյուրեր կան, համախմբում է, միավորում է և պարզապես բարձր տրամադրություն է ապահովում։ Մեզ համար հիմա անչափ կարևոր է ազգային մեր ավանդույթները, մեր ազգային ինքնության հենասյուները պահպանելը։ Ազգային ինքնությունը մեր որոշվում է, ճանաչվում է նաև այսպիսի միջոցառումներով։ Այստեղ շատ հաճելի է տեսնել միջազգային տարբեր ներկայացուցիչներ, փորձագետներ, դիվանագիտական ինչ-որ ներկայացուցիչներ էին եւ արտասահմանցիներ առհասարակ։ Ու շատ հաճելի էր, որ նրանք էլ սա այս փառատոնը նաև տեսնում էին իրենց համար բացահայտելու միջոց մեր հայկական ինքնություն։ Մենք տեսնում ենք կապանյան ավանդույթները, կապանի մշակույթը, բայց հետարքիր է սրանով նաև մենք հասկանում ենք, որ որքան բազմազան է հայկական մշակույթը, հայկական ինքնությունը եւ դրանով իսկ այն նաև միասնական է, որովհետեւ այս ամենը նաև միասնականության խորհուրդ ունի։ Հետարքիր է նաև այս բարիկների ցուցադրությունը հենց Խուստուպի ներքո են անում որպես խորհրդանիշ։